Սրբազան սիրելի հայրենակիցներ, ինձ այսօր հանձնարարված է որպես ելույթի թեմա ներկայացնել տարածքային զարգացումը, մեր երկրի տարածքային քաղաքականությունը, տեղական ինքնակառավարման մարմինների հետ տարվող քաղաքականությունը, հավանաբար հաշվի առնվել իմ փորձառությունը 2 տարի մարզպետի պաշտոնում պաշտոնավարելու իմաստով, իսկ մինչ այդ տևական ժամանակ որպես տեղական ինքնակառավարման հարցերով բազմաթիվ միջազգային կազմակերպությունների եւ հայկական կազմակերպությունների փորձագետ։ Բայց ինչ տարածքային համաչափ զարգացման մասին պետք է խոսել մի երկրում, որտեղ տարածք բառի հետ գործածվում է հանձնել բառը։ Այսինքն մարդիկ մտածում են ոչ թե երկրի տարածքները զարգացնելու, այլ տարածքները թշնամուն հանձնելու մասին։ Եվ ընդ որում դառնում են հենց այդ տարածքային եւ տեղական իշխանությունների ներգրավվածությամբ։ Այն որ այս պատերազմը դա պլանավորված գործողությունների մի շղթա է, դա արդեն ցույց է տալի փաստերի արձանագրումը։ 2018 թվականին հայ ժողովրդի կյանքում տեղի ունեցած այդ ողբերգությունը ես անվանում եմ ադրբեջանա-թուրքական հեղափոխություն։ Ոչ թե այն իմաստով, թե ովքեր են նրան մասնակցել, այլ այն իմաստով, թե ովքեր են դարձել դրած զոհը։ Այսինքն այդ հեղափոխության ժամանակ հայ ժողովրդի ամենանվիրական, ամենանուրդ, ամենաազնիվ զգացմունքները շահարկելով մարդիկ մի փոքր խումբ հանցախումբ տիրացավ այդ ժողովրդի օրինական իշխանությանը ու սկսեց այդ իշխանությունը ծառայեցնել ճշտամիների շահերին։ Եվ հիմա նայեք, թե ինչ տրամաբանությամբ է տեղի ունեցել իշխանազավթումը մինչև պատերազմը։ 2018 թվականի մայիսի 8-ին Նիկոլ Փաշինյանը ընտրվել է վարչապետ, այսինքն զավթել է գործադիր իշխանությունը։ Անմիջապես հետո սկսվել է իշխանության զավթումը Հայաստանի ամենախոշոր համայնքում, մայրաքաղաքում Երևանում, պահանջելով քաղաքապետի հրաժարական, չընտրելով քաղաքապետ, թույլ չտալով, որ ավականին օրենքով իր լիազորությունը կատարի եւ ընտրի քաղաքապետ, լուծարելով ավականին եւ զավթելով իշխանությունը Երևան քաղաքում։ Այնուհետև 2018 թվականին արտահերտ ընտրություններով զավթվեց խորհրդարանը, օրենսդիր իշխանությունը, իսկ դրանից հետո սկսվեց հարձակումը 19 թվականից սահմանադրական դատարանի վրա։ 2020 թվականի ամռանը ավարտվեց նաև սահմանադրական դատարանի օպերացիան, 2020 թվականի աշնանը սկսվեց պատերազմը։ Այսինքն մինչև իշխանության ամբողջական զավթումը չիրականացվեց, դեռ պատերազմ չսկսեցին։ Ինչի համար? Որովհետև այդ պատերազմի վերջով պիտի ունենար պայմանագրաիրավական ամրագրում, որը պիտի գործադիր իշխանությունը, որ արդեն զավթված էր, ստորագրեր, սահմանադրական դատարանը տար դրա համապատասխանությունը սահմանադրությանը, ազգային ժողովը վավերացներ։ Այսինքն մինչև այդ շղթայի բոլոր օղակները չզավթվեցին, պատերազմի չգնաց։ Սա փաստա, որը ամսաթվերով է արձանագրված։ Իսկ դրանից հետո մենք ինչի հետ գործ ունենք։ Մարդիկ կանգնած մեր երկրի տարածքները, որի մեջ է նաև Արցախի հանրապետությունը, որովհետև Հայաստանի հանրապետություն անվանումով պետություն ստեղծվել է Հայաստանի եւ Արցախի վերամիավորման արդյունքում։ Եվ այդ մարդիկ կարծես թե արդեն նորմալ համարելով, հաշտվելով, որ իրանք Հայաստանի մի հսկայական տարածքներ հանձնել են ճշնամուն, կարող են նույնը անել Հայաստանի մյուս տարածքների նկատմամբ։ Մենք ասում ենք տարածքային զարգացում, ինչ ես դա դառնում, տարածքներում ներդրումներ կատարելով, ենթակառուցվածքներ ստեղծելով, մի հատ մանկապարտեզ են վերանորոգում, մի հատ բժշկական հաստատություն են վերանորոգում պարտքով, Մարտունու բժշկական կենտրոնը, որը կառուցվել է եւ շահագործման է հանձնվել,
համաշխարհային բանկի վարկային միջոցներով է կառուցվել։ Այսինքն մենք բոլորս դեռ պարտք ունենք այդ հիվանդանոցի համար։ Իսկ հիվանդանոցը այնպեսի անորակ ձևով են կառուցել, որ չի շահագործվում։ Այսինքն մի հիվանդանոց կառուցելով սրան գնում նկարվում են մի հատ շահագործող հիվանդանոց։ Հələ մի հատ հաշվեք ինչա հանձնվե Արցախում ճշտամուն։ Դերևս ոչ մի տնտեսագետ, ոչ մի տնտեսագիտական հաշվարկով չունի թիվ, թե քանի միլիարդ դոլարի հարստությունա հանձնվե ճշտամուն։ Անկախությունից ի վեր Հայաստան համահայկական հիմնադրամով ամբողջ աշխարհի հայերով մեր հանգանակած գումարների գերակշիռ մասը ծախսվել է Արցախում տնտեսական, սոցիալական ենթակառուցվածքների ստեղծման համար։ Հրաշալի ճանապարհներ, դպրոցներ, մանկապարտեզներ, այնպիսի դպրոց, ոնց որ Շուշիի դպրոցն էր, Եվրոպայում դժվար է գտնել այդ որակի դպրոց։ Ու այս ամեն ինչը հանձնված ճշտամուն։ Ու հիմա եկել են, ինչից է սկսվել այս շարժումը։ Կանգնում է երկրի ղեկավարը, մարս պետը, որը նշանակվայրակողմից, իդեպ այդ նշանակումներն են իրանց պարագայում, մի հատ շատ հետաքրքիր դրսևորումներ ունեն։ Ասենք Տաուշի մարս պետը, այս ճշտամուն տարածք հանձնող մարս պետը, Նիկոլ Փաշինյանի քավորն է։ Եվ ինքը մինչև մարսպետ լինելը եղել է վարչապետի կողմից նշանակված Իջևանի քաղաքապետի պաշտոնակատար, այսինքն տևական ժամանակ եղել է մի քանի տարի պաշտոնակատար մի համայնքում, որտեղ համայնքի ոչ մի բնակիչ իրան չի ընտրել։ Դրանից առաջ մարսպետ է եղել դրա եղբայրը, մի հատ ուրիշ Ղալումյան, որը հիմա պատգամավոր է ազգային ժողովում, մի հանձնաժողովում, որը զբաղվում է մարսպետներով եւ համայնքներով։ Պատկերացնենք, ասենք, կոռուպցիայի հովանավորչության, ընտանիավարության ինչ դրսևորում։ Ուսա միակը չի։ Ասենք Արարատի մարսպետ սա նշանակել էր այդ գարիկից հետո, այդ կոկորդի լոսաբուծությամբ զբաղվողից։ Երասի գինու գործանի տնորեն Ռազին, ճիշտ ասած ես չգիտեմ էլի ազգանունը ոնց է, որտեղ իրան ազգանունով նույնիսկ ամբողջական անունով էլ իր շրջապատում ոչ մեկ չի դիմել։ Ինքը կոչվում է Ռազը։ Ռազից հետո մարսպետը նշանակվել տղան, քանի որ անունը չեմ հիշում, հակված եմ ասելու, կռազը։ Այսինքն սա աննախադեպ բան, հասկանում եք, մարսպետից հետո նույն մարդու որդուն նշանակել որպես մարսպետ։ Այն դեպքում, երբ որ դա պատգամավոր էր ընտրվել, կռազը, այն մարզից մեծամասնական ռեյտինգային ընտրակարգով, որտեղ մարսպետը իր հայրն էր, սրանք այդ սկզբունքով են նշանակում մարսպետներ։ Ցանկացած այլին կարամ ասեմ, ոչ մի դրական փոփոխություն, ասենք տարբերություն չկա։ Օրինակ Վայոց Զորո մարսպետ էին նշանակել մի մարդու, Տրթած Սարգսյանի, որի կյանքում մարսպետի պաշտոնը ոչ թե առաջի պաշտոնն էր, առաջի աշխատանքը իր կյանքում, այսինքն մարդը, որ առաջին անգամ տնից դուրս է եկել, գնացել է աշխատավայր, իր առաջի աշխատանքն է Վայոց Զորի մարսպետ։ Ու նա հայտնվում է մի հատ սկանդալային ողբերգական պատմության մեջ, որին զոհ է գնում զինված ուժերի փող գնդապետ, ու դրա պաշտոնակությունից հետո մարսպետ է նշանակվում այն փաստաբանը, որը իր շահերն է պաշտպանում եւ իր օգնականի, իր եղբայրը նշանակվում է մարսպետի տեղակալ, ինքն էլ դառնում է ազգային ժողովի պատգամավոր։ Ու այդ մարսպետի տեղակալ նշանակված իր եղբայրը հիմա դատավոր է, ու դատում է, ասենք, ինձ, երբ որ Ալեն Սիմոնյանը հայցա ներկայացրել իմ դեմ։ Մյուս տեղերին չանդրադառնամ, իրավիճակը նույնն է։ Ու ինչ են անում սրանք։ Այսինքն կարող են գնալ ենթադրենք Տաուշի մարս եւ ասել. այս տարածքները մերը չեն։ Մենք ինչ որ հանձնում ենք ճշտամուն, դա Հայաստանից չի։ Բա որտեղից։ Բայց եթե դա մեր վերահսկողության տարածքն է,
բայց ո՞ւմ տարածքն եք հանձնում Ադրբեջանին։ Ասում եմ, մենք Ադրբեջանի տարածքն ենք հանձնում Ադրբեջանին։ Բա հարց, այդ երբ իմացաք, որ դա Ադրբեջանի տարածքն է։ Մարդը այդ գյուղում ծնվել է, մեծացել է, տունը առել, տունը տարել կադաստրում գրանցել, հողը առել, հողը կադաստրում գրանցել, ինքը իր տան մեջ ապրում, իր հողը մշակում է, ինքը ապրում է Հայաստանում։ Ու սրանք էլ գալիս են իշխանության, էլի դա Հայաստան է։ Հետո նոմա պատերազմ, էլի դա Հայաստան է։ Պատերազմի հետևանքով անցնում է 4 տարի, Ալիևն ասում է, այդ դրանք պիտի տասիս, ասում դա Ադրբեջան է։ Այսինքն ո՞նց դարավ դա Ադրբեջան։ Այդ ընթացքում երկրում ոչ օրենքա փոխվել, ոչ կարգա փոխվել, ոչ միջազգային նոր պայմանագիր ասում, ոչինչ ներդրի չունեցել, մեր օրենսդրության մեջ ամեն ինչ նույնն է, նույնիսկ իշխանությունն է նույնը։ Ասենք այնպես չէ՞ լի, որ իրանք գնացել են, մի ուրիշ մեկն եկել, ասում է, նախորդ իշխանությունը սխալ է եղել։ Սա նույն մարդը ո՞նց կարա ասի։ Արցախը, Հայաստանը, հիշեք դեկտեմբերի 27-ի ազգային ժողովի նրա ելույթը։ Ասում է, մենք 1 մմ չենք զիջի մեր տարածքներից, մեր պատմությունից, մեր արժանապատվությունից։ Ու հիմա մարդիկ գնացել են իրա կոչով, իրենց հայրենիքը պաշտպանելու, զոհվել են այդ տարածքի վրա։ Նրանցից շատերի մասունքները, մարմինները մնացել են դեռ ռազմիդաշտերում ու անտառներում։ Հազարից ավել անհետ կորած կա 44 օրյա պատերազմում։ Նա ասում է, այդ մեր տարածքները չի, այդ մեր հայրենիքը չի։ Հիմա պատկերացրեք, ասենք ես մարսպետ էի, գնացել էի սահմանամերձ Խաչի գյուղ, եւ փոխարենը մտածել, թե ինչ պարտավորություններ ունեմ ես այդ գյուղի ժողովրդի առջև որպես մարսպետ, նրանց ծառայելու, չէ՞ որ սահմանամերձ բնակավայրերում կյանքը շատ ավելի դժվար է, ոչ միայն անվտանգային իմաստով, այլ նաև կենտրոններից հեռու գտնվելու իմաստով, ենթակառուցվածքների իմաստով։ Մեր երկիրը օրենք ունի սահմանամերձ տարածաշրջանների մասին, որով ազատված են սահմանամերձ գյուղերում հողօգտագործները հողի հարկից, արտոնություններ է սահմանվում, առաջնահերթ ծրագրերը սահմանամերձ գյուղերում են իրականացվում։ Եվ ցանկացած պաշտոնյա, վարչապետ լինես, նախարար թե մարզպետ, պիտի մտածես, թե դու քո աշխատանքում ո՞նց դյուրին դարձնես այդ բնակավայրերում ապրող մարդկանց հոգսը։ Եվ հիմա ես մարզպետ եմ, գնացել եմ, պատկերացրեք Խաչի գյուղ, այսինքն հիմա իմ համար պատկերացնում եմ, ո՞նտեղ ժողով ենք անում, վարչապետն էլ է գալի, ասում ենք, սիրելի խաչիկցիներ, ձեր գյուղը Ադրբեջանը, պատրաստվեք, որ դուրս գաք այդ գյուղից, որպեսզի մենք դա հանձնենք Ադրբեջանը։ Դե սեղաններին ջրեր է, չէ՞ դրածելում տենց հանդիպումների ժամանակ։ Մտածում եմ, ասում, որ ես տես բան ասեի, մի հատ խաչիկցի գար, այդ շիշը վերցեր, տար գլխիս, ինչ սխալ կաներ, իմ կարծիքով ոչ մի բանը սխալ չէր, բնավ չէր ասի, դու ես երկրին, ես ժողովրդին ծառայողն ես, թե չտամուն ծառ, դու եկել ես տեղ ու ասես, թե սահմանամերձ գյուղի հարցը ո՞նց պիտի լուծես, թե գյուղը ո՞նց դիտաս չտամուն։ Բայց ի՞նչ տարբերություն, հիմա Տաուշի մարսպետը և Հայաստանի վարչապետը ո՞նց են գնում Կիրանց, ո՞նց են գնում Ոսկեպար և ասում են, ձեր գյուղը Ադրբեջանա և մենք դա պիտի տանք Ադրբեջանին։ Հա նույն բանն է, չէ՞։ Բայց ինքը հակառակը չէ պիտի մտածի։ Տեսեք, քանի բնակավայրը Հայաստանում դարձ սահմանամերձ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո։ Ուր է եկել հասե ադրբեջանցին։ Կապանի օդանավակայանի հարակից բլրի վրա ծածանվում է Ադրբեջանի դրոշը։ Կապանը, որը Սյունիքի մարզ կենտրոնն է, դարձել է սահմանամերձ բնակավայր։ Բայց հերիք չի, այդ բնակավայրը ընկերկված չի սահմանամերձ համայնքների ցանկում, որ հարկերից ազատվի։ 2021 թվականից ոնց որ ամբողջ Հայաստանում ունեցել ընդ է անշարժ գույքի միասնական հարկը բարձացել է մի քանի անգամ։ Ջերմուկ համայնքը դարձել է սահմանամերձ։ Կոմանդո հատուկ նշանակության ջոկատը նստած է ընդեղ և գիտեք ու մեղքով լրագրողների, որովհետև ըստ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի, այս
սիրուն տիկնայք լրագրողները զենքը չեն վերստում գնան կոմանդո ջոկատի դեմ մարտեր մղեն։ Ու հիմա այդ համայնքը դարել է սահմանամերձ, ու հերիքի սահմանամերձի ցանկում չեն ներառել, որ հարկերից ազատեն։ Մի հասարակական նշանակության հողի հարկի գումարը ջերմուկում բարձացել է 42 անգամ։ Ու հիմա այս աստիճան հարկերը ավելացնելով հետ էլ միասին ոչ մի փոփոխություն չեն մցնում մարդկանց կյանքում։ Այսօր տուրիստական կենտրոններ կային Հայաստանում՝ Տաթև, Ծաղկաձոր, Ջերմուկ։ Դրանք բոլորը հատուկ պետական ծրագրերով զարգացում էին ապրում։ Այսօր ամեն տեղ այդ տնտեսվարողներին հարցնես, ողբա իրանց մոտ կատարյալ բիզնեսը տապալված է բոլոր տուրիստական կենտրոններում։ Մեր մարզերում ապրող բնակչության հիմնական մասը եւ ընդդեղի կյանքի որակը որոշում է գյուղատնտեսությունը։ Մի ոլորտ, որ սրանց իշխանության օրոք վերացվել է նախարարությունը եւ դադարեցվել են հիմնական գյուղատնտեսական աջակցության ծրագրերը։ Ժամանակին հողօգտագործողներին տալիս էին էժան դիզվառելիք, էժան պարարտանյութ եւ էժան սերմացունել։ Բոլոր այս ծրագրերը դադարեցվել են։ Ու ինքը ինչով է բացատրում։ Ասում է, մենք որ ծրագիր ենք իրականացում, բացում է դա կոռուպցիա։ Այսինքն իրանք ինչ անում են, դառնում է չարաշահում, հետեւաբար ինչ է պետք անել, ոչինչ։ Իրա համար ինչ տարբերություն այսօր ասենք հեռավոր գյուղում Խնձորոտում մարդը ո՞նց է ապրում։ Դրա համար մի այլ կառավարության ծրագիր են սկսել, որի մասին քչերն են խոսում։ Փակվում են հանրակրթական դպրոցները։ Համատարած ծրագիր կա ու հիմնականում փակվում են սահմանամերձ բնակավայրերում։ Ու ինքն էլ ինչ է ասում։ Ասում է դպրոցը դա ուսուցչի համար չի, դպրոցը դա համայնքի բնակչի համար չի, դպրոցը միայն աշակերտի համար է, ու քանի որ աշակերտները քիչ են, ուրեմն կառավարությունը ոչ թե պետք է մտածի, թե ոնց անի, որ այդ բնակավայրերում բնակեցում իրականացվի, ծնելիությունը ավելանա, երեխաները դպրոց հաճախեն, մանկապարտեզ հաճախեն, ուրեմն ի՞նչ է պետք անել։ Փակել դպրոցը։ Հայաստանում ցանկացած դպրոց համայնքի կյանքում ունի համայնք կազմավորող նշանակություն։ Ծրագիր գոյություններ մինչև սրանց գալը, որ դպրոցը պետք է լիներ համայնքային կենտրոն, այսինքն դպրոցի գրադարանը պետք է լիներ նաև համայնքի գրադարան, դպրոցի մարզադալիճը պետք է լիներ համայնքի մարզադալիճ, դպրոցի հանդիսությունների սրահ համայնքի հանդիսությունների սրահ։ Սրանք անում են ճիշտ հակառակը։ Փակում են դպրոցներ, ասում են մենք երեխաներին, ասենք Բարձունիից Խնձորուտից 20 կիլոմետր, պատկերացրեք, չէ՞, ամառը հիմա շոգ առնում, մայիսի թեկուզ, սեպտեմբերին, ձմեռը ցուրտ, այն 6 տարեկանից մինչև 18 տարեկան, մեկը շուտ է դասը ավարտում, մեկը ուշ ավարտում, մեկը հիվանդ է, մեկը մամային է ուզում, սրանց պիտի լսնի դպրոցներից, ավտոբուսը բերի մի հատ մոտակա մի դպրոց, հետո հետ տանի, որովհետև գիտեք ինչ են անում, փող են խնայում, ում համար, Snoop Dogg-ի, որ փող հավաքեն կոպեկ կոպեկ, տան Snoop Dogg-ի, որ համերգ չլնի։ Ընտեսական արդյունավետությունից է խոսում մի մարդ, որը համատարած շռայլություններով է ապրում։ Եվ այդ կերպ էսօր ծանր վիճակում են գտնվում Հայաստանի համայնքները։ 2-3 ճանապարհի անուն է տալի, բայց չես ասում, քանի կիլոմետր ճանապարհ ես դու հանձնել Շտամուն։ Գորիս կապան ճանապարհը առանց որևէ հիմքի, առանց որևէ իրավական ակտի դու հանձնել ես Շտամուն ու մտածում ես, որ Սյունիքում տնտեսություն եւ զբոսաշրջություն կարա զարգանա, որտեղ ադրբեջանցին նստած է միջպետական ճանապարհի վրա։ Այսօր նոր տերմիններ է անում, ասում են, մենք պատրաստ ենք քննարկել մեր սահմանազատման գործընթացում նաև անկլավների հարցը։ Նայում ես Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, սահմանադրություն, վարչատարածքային բաժանման մասին օրենք, ցանկացած այլ օրենք, անկլավ, էսկլավ,
հլավ, այդպիսի հասկացություններ այնտեղ գրած չի։ Հիմա հարց, դու որպես վարչապետ երթվել ես, որ պետքա քո լիազորությունները իրականացնես, հարգելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները։ Այսինքն քո ցանկացած ծրագիր, ցանկացած գաղափար պիտի համապատասխանի Հայաստանի սահմանադրությանը եւ օրենքներին։ Դու ո՞նց ես պատրաստ համարձակվես բերանիցդ բառ արտաբերես, որը հակասում է մեր երկրին։ Ինչ է նշանակում անկլավ, եթե դենց հասկացություն չկա։ Իսկ ինչ է անկլավը։ Անկլավը դա ընդամենը տարածք է Ադրբեջանի համար, որով վերահսկողություն պիտի հաստատեն Հայաստանի աշխարհին կապող կարևորագույն ենթակառուցվածքների վրա։ 4 հարևան պետություն ունենք, 2-ը մեզ պահում է շրջափակման մեջ, եւ այդ 2-ից 1-ին մեզ տալիս է Տավուշի մարզի այսպես կոչված անկլավներով այն միջպետական ճանապարհը, որը մեզ կապում է Վրաստանի, իսկ Վրաստանի տարածքով Ռուսաստանի հետ, իսկ հարավից Տիգրանաշենը ճշտամուն տալով կորցնում ենք մենք ամբողջ վերահսկողությունը Արարատի մարզի լեռնային հատվածի Վայոց ձորի եւ Սյունիքի նկատմամբ։ Այսինքն այդ Տիգրանաշենում ոչ մի ադրբեջանցի, ոչ այն ժամանակային կապը 10-15 ընտանիք են ապրել սովետի ժամանակ, ոչ էլ առավել եւս հիմա են գալու։ Իրան դա ընդամենը պետքա միջպետական ճանապարհի նկատմամբ վերահսկողություն հաստատի, որ վերանա կապը ամբողջ հարավի հետ տվում եւ Իրանի հետ։ Այս մարդը մեր ժողովրդի այն ամենապարզ պրիմիտիվ ճշտամին, այսինքն սրա ճշտամությունը որևէ լրացուցիչ բացատրություն չունի եւ հիմնավորում այլևս դրա համար պետք չի։ Իսկ իրեն ոչինչ, բացի իր անձնական կյանքից, բայերներից, հետաքրքիր չի։ Ու քիչ առաջ սրբազան ասես, թե ինչ խորհուրդներ կան, չէ՞, սրանց գործողությունների մեջ, որ ասենք մենք մոմ ենք վառում զոհված զինծառայողի հիշատակին, ինքը նույն մոմը Բուխարու կողքը դրած, որպես իր բայերքա ներկայացնում։ Ինքը կառավարական ամառանոցից է ֆուտբոլ նայում, ադրբեջանցիները այդ նույն ֆուտբոլը նայում են Շուշի մատուցներում, երբ որ փակել էին Արցախից Հայաստանի հետ կապող միակ ճանապարհը։ 2022 թվականին Ջերմուկի ռմբակոծությունից առաջ Փաշինյաների ընտանիքը հանգիստ անցկացրել է Ջերմուկում։ Հիշեք ինչ նկարներ էր Տիկին Աննան հրապարակում Ջերմուկից։ Օգոստոսին իրանք իրաց հանգիստը ավարտել են Վայոց ձոր Ջերմուկից, սեպտեմբերի 13-ին Ջերմուկը հրետակոծվել է։ Ու այդ քաղաքը արդեն դարկործել է իր ամբողջ տուրիստական, ինչ ջանքեր են գործադրում այդ քաղաքի բիզնեսմենները, ամեն ինչ անում, որ այնտեղ գրավչություն ստեղծեն, պայմաններ ստեղծեն մարդիկ այնտեղ գնալու համար, մենակ օտարերկրացիներին տանում են ջերմը, որ ցույց տան, թե ադրբեջանցիները որ հատվածում են գտնվում։ Ինչքան պատվիրակություն հիմա գալիս է Հայաստան, ջերմուկ տանում են ցույց տալու այնտեղ գտնվող ադրբեջանցիներին։ Ասենց իրանք բարվելու են ցանկացած կետի հետ Հայաստանի։ Սա իրենց երկիրը չի, սա մեր երկիրն է։ Եվ ինչա մեզ պետք լինելու անել հետագայում, երբ որ մեր սիրելի սրբազանը կլինի վարչապետ։ Այո։ Առաջնահերթ երկրի զարգացման հիմնական օղակը պետքա լինեն մարզերը։ Այս ամենուր կառուցապատման էս անշնոր ձևի հասած արդեն Երևանի կառուցապատումը, որը փչացրել է մեր մայրաքաղաքի տեսքը, ով որտեղ ինչ հասնում սարկում, հատկապես վերջին շրջանում, այս ամեն ինչը հիմնական շինհրապարակները պետքա տեղափոխվեն մարզեր։ Հիմնական պետական աջակցությունը պետքա լինված միտված լինի հատկապես սահմանամերձ բնակավայրերին։ Ամենալավ դպրոցները, ամենալավ մանկապարտեզները պետքա լինեն ամենահեռու գտնվող բնակավայրերում ու համայնքներում։ Ամենագրավիչ կյանքի պայմանները, բիզնեսի ներդրումները պետքա կատարվի հենց այդ հատվածներում։ Բոլոր պետական աջակցության ծրագրերը առաջնահերթ ընդդեմ պետքա ուղղվեն։ Եվ դա պետքա արվի տեղական ինքնակառավարման համակարգի զարգացման շնորհիվ։ Սրանք ինչ են անում։ Եթե նայեք հիմա Լրահոսը, սուբվենցիոն ծրագրեր, սուբվենցիոն ծրագրեր։ Ոչ մի սուբվենցիոն ծրագիր պետք չի իրականացնել, որտեղ սուբվենցիոն ծրագրում ծրագրի նպատակահարմարությունը որոշում է կառավարությունը։
եւ որոշումային համայնքներում, որտեղ որ իրենց քաղաքապետերն են, որտեղ իրենք իշխանություն ունեն, որտեղ իրենք փող ուտելու հնարավորություն ունեն, եթե փող կա համայնքներին տալու, ուրեմն այդ փողը պետք է տալ համայնքներին իրենց բյուջեյում, ի սկզբանե, որ համայնքի ավականին որոշի առաջնահերթությունը համայնքի բնակիչների հետ, եւ իրենք ծախսեն այդ փողը, այսինքն իրենց փոխարեն ուրիշ ոչ մեկ դա չպետք է որոշի։ Եվ ի վերջո մենք պիտի ունենանք կայացած տեղական ինքնակառավարում։ 6 տարի է դրանք իշխանության են։ 6 լիազորություն չեն տվել տեղական ինքնակառավարման մարմիններին։ Մի ռեֆորմ տեղական ինքնակառավարման ոլորտում չի իրականացվել։ Մի փոփոխություն տեղական ինքնակառավարման օրենսդրության մեջ չի արվել, բացի համայնքները խոշորացնելուց։ Էն էլ ինչի համար։ Որպեսզի համայնքները խոշորացնեն, համայնքներում ընտրությունը լինի անուղակի, այսինքն քաղաքապետերը ոչ թե ժողովրդից ընտրվեն, ավականին ընտրվի, որովհետև իրենք կպեն չունեին հեղինակավոր գործիչներ համայնքներում, որ համայնքի ղեկավար ընտրվեին, որ համամասնական ընտրությունով լինեն, որ զավթեին իշխանությունը։ Ու տենց էլ եղել է։ Գյումրի համայնքում իրաց համամասնական ցուցակը գլխավորում է Շիրակի մարզպետը, պարտվել են ընտրություններում, բայց զավթել են իշխանությունը այդ քաղաքում։ Վանաձորում Մամիկոն Ասլանյանի հետ մրցակցում է Շիրակ այդ Լոռու այդ ժամանակվա մարզպետը, որը պարտվեց ընտրություններում։ Ընտրություններից հետո Մամիկոն Ասլանյանին տարան դատեցին, ես վերջերս էլ խափաբան միջոց մենակ փոխը։ Հաղթած քաղաքապետին ու պարտված է մնաց մարզպետ այնքան ժամանակ, մինչև որ գնաց այդ կախիշները փոկես թափես գետին։ Հիմա այդ կախիշների պատճառով պաշտոնան կարված մարզպետը դարելա վարչապետի խորհրդական։ Իրան էլ հարցնում են, ասում են, բա դու ի՞նչ խորհուրդ պետի տաս վարչապետին։ Այսինքն են նարդի խաղացողը չէ՞ էլի, որ կողքից խորհուրդը ասի, սենց խաղա։ Ասպայ չգիտեն, այսինքն ինքը նշանակվել է վարչապետի խորհրդական, բայց հենա չգիտեն ինքը ի՞նչ խորհուրդ պետի տա։ Այսինքն ի՞նչ չգիտես, վարչապետը ինչով զբաղվում է, դու էլ դրան պիտի խորհրդաս, չէ՞։ Վարչապետ ինչով է զբաղվում։ Գնում է դպրոցների զուգարանները ստուգելու։ Բա դու էլ այդ պետի խորհրդաս, դասես պարոն վարչապետ, ջուրը քիչ քաշի, խորհուրդ պիտի տա։ Ուսել սրանց ամբողջ խորհրդականներն են այս իշխանության ամբողջ համակարգում ստեղծված, որը ինչ գործի մեջ տապալվում է, երաշխավորված մի գործ ունի, խորհրդական։ Դումանյանին կրթության նախարարի պաշտոնից անում են նախագահի խորհրդական։ Այն մեկին են բոյով անում, չեմ հիշում, բարձր տեխնոլոգիական արդյունք։ Հանրապետության նախարար գործից անում են, որովհետև սնեն։ Եվ այս երկրում ցանկացած դրական փոփոխությունը շատ շուտ իր արդյունքը տալու է։ Մեր երկրում կյանք գոյություն ունենալու է նաև առանց այս հայրենիքի գողերի, առանց ճշտամիների, եւ այդ կյանքը լինելու է շատ ապահով, երաշխավորված ապահով մեր բոլորի համար։ Եվ այդ կյանքը ապահովելու է բարեկեցություն եւ զարգացում մեր ժողովրդի համար։ Մեր ժողովրդի են ամենափորձառու, ուսյալ, իրենց գործը իմացող մարդկանց մեծամասնությունը այսօր կանգնած են այս շարժման շարքերում։ Եվ իրենց առաջին հնարավորությունը տանելու է նրանց նվիրական աշխատանքին, որը բերելու է անվտանգություն եւ բարեկեցություն։ Դրա համար մեզ պետք է ճիշտ առաջնորդություն, ազնվություն, հայրենասիրություն, հավատ եւ նվիրում, հատկանիշներ, որը ամփոփված է մեր շատ սիրելի Սրբազանի կերպարում։ Եվ այդ ազնի լուսավոր առաջնորդությամբ մենք ծառայելու ենք մեր երկրին, շնասնելու ենք մեր երկիրը եւ վերստին հառնելու ենք ինչպես փյունիկ այս լուսավոր երկիրը, եւ մենք ապրելու ենք այդ լուսավոր երկրում։ Փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք Արցախի Հանրապետությանը, կեցրե այս ժողովուրդը։